Բարի երեկո, եթերում Ամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Եվրոպական ժողովրդական կուսակցության խմբի անդամները կոչանանում ստեղծել ամերիկյան օտարերկրյա գործակալների գրանցման ակտի եվրոպական համարժեքը։ Եվրախորհրդարանի պատգամավորներից ոմանք պնդում են, որ եվրոպային շտապան հրաժեշտ է ոչ կառավարական կազմակերպությունների համապարփակ նախնական ֆինանսական ստուգում։ Միլիոնավոր եվրոները լցված ճամպրուկներում ոչ կառավարական քողարկված կազմակերպությունների կողմից ծանր հարված են հասցնում մեր հեղինակությանը այն մարդկանց, ովքեր ցանկանում են իրական քաղաքականությամբ զբաղվել և հարգել կանոնները։ Մենք պետք է գտնենք այն սև ոչխարին, որը խաթարում է մեր և մեր երկրի բոլոր օրինական հասարակական կազմակերպությունների գործունեությունը, ասում է Եվրոպական ժողովրդական կուսակցության նամակում։ Հայաստանի պաշտպանության նախարար Ջուան Շիր Բորջուլաձեն մասնակցել է Շումանի անվտանգության և պաշտպանության ֆորումին։ Բրյուսելում անցկացված միջազգային համաժողով վարել է Եվրոպական միության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ժոզեֆ Բորելը։ Պաշտպանության նախարարը Եվրամիության անդամ և գործընկեր 45 երկրների պաշտպանության նախարարների հետ քննարկել է Եվրոպական և Եվրոատլանտյան ինտեգրման հարցերը և ռազմավարական մարտահրավերները պաշտպանության և ընդհանրապես անվտանգության առումով։ Միջոցառմանը ներկային նաև քաղաքական գործիչներ, ռազմական ներկայացուցիչներ, քաղաքացիական հասարակության անդամներ և հասարակական կարծիքի առաջնորդներ։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտը հրապարակել է մարդու իրավունքի վիճակի մասին ամենամյա զեկույցը։ Զեկույցը ընդգրկում է 2022 թվականը և ներկայացվել է պետ քարտուղար Էնտոնի Բլինկենի կողմից։ Փաստաթուղթը ներառում է աշխարհի 198 երկիր, այդ թվում Վրաստանը։ Զեկույցի համաձայն Վրաստանում մարդու իրավունքների զգալի խնդիրները ներառում էին անմարդկային դաժան կամ նվաստացուցիչ վերաբերմունքի մասին հաղորդումներ։ Փաստաթուղթի համաձայն 2021 թվականի ՀՊԱ Տության երթին ընդառաջ բռնության կազմակերպիչները արժանապատվորեն հետաքննելու և պատասխանատվության ենթարկելու կառավարության ձախողումը հանգեցրել է այս խախտումների անպատժելիությանը։ Զեկույցում անդրադարձվում է նաև անցյալ տարի Վրաստանում տեղի ունեցած իրադարձություններ և օկուպացված տարածքներում տիրող իրավիճակը։ Աշխարհում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ ԱՄՆ-ի դեպորտամենտի տարեկան զեկույցը, որը վերաբերում է նաև Վրաստանին, ներկայացրել է Վրաստանի վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով ցանկալի է, որ պետդեպորտամենտի զեկույցը հենվում է այսպես կոչված էլիտար հասարակական կազմակերպությունների կողմից պատրաստված կողմնակալ և անարդար եզրակացություններին։ Այսօր Նովրուզ բայրամի գարնանային տոնն է։ Նովրուզ բայրամը հատուկ նշում են նաև Վրաստանում բնակվող ադրբեջանցիները։ Սպորտային գործունեություն, թատերական ներկայացում, ձեռքի աշխատանքների ցուցահանդես վաճառք։ Առավոտից փակ է քաղաքի կենտրոնական փողոցը։ 2010 թվականին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիան Նովրուզը ճանաչել է որպես միջազգային օր։ 2009 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի գագաթնաժողովում Նովրուզը պաշտոնապես ներառվել է մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Մարնեուլիում շնորհավորել է ադրբեջանցի համակարգացիների Նովրուզ բայրամի առիթով։ Վարչապետը խոսել է բնակչության հետ և խորհրդանշական խարույկ վառել Մարնեուլիի կենտրոնում։ Մարնեուլիում անցկացված միջոցառմանը մասնակցել են հաշտեցման և հավասարության հարցերով պետնախարար Թեա Ախլեդյանին, կառավարության վարչակազմի տարածաշրջանների հետ կապված վարչության պետ Լերի Բարնաբիշվիլին, Քվեմո քարտլիի նահանգապետ Գյորգի Տոխթուրիշվիլին, Մարնեուլիի քաղաքապետ Քենան Օմարովը, Մարնեուլիի քաղաքային խորհրդի նախագահ Ամիրան Գյորգաձեն։ Նովրուզ բայրամի կապակցությամբ սոցցանցում գրառում է արել նաև Սալոմե Զուրաբիշվիլին։ Շնորհավորում եմ Նովրուզ բայրամը Վրաստանի բոլոր քաղաքացիներին, ովքեր նշում են այս օրը, մաղթում եմ այն օրը նոր էներգիա և հարաբերությունների հանգիստ բերի։ Այս մասին սոցցանցում գրել է նախագահ Զուրաբիշվիլին։ Շնորհավորում եմ մեր հայրենասիրներին և մեր բոլոր հյուրերին, ովքեր այսօր նշում են գարնանգալուստը։ Շնորհավորում եմ նաև հարևան երկրների քաղաքացիներին Թուրքիայում, Իրանում, Ղազախստանում, Թուրքմենստանում և ամբողջ աշխարհում նոր տարվա, նոր բերքի դոնականության կապակցությամբ։ Այս պահի համար այսքանն էր, կհանդիպենք գլխավոր թողարկման ժամանակ առայժմ։